Նախ բարև ձեզ բոլոր այն մարդկանց, ովքեր հիմա ինձ դիտում են, ովքեր ինձ ճանաչում են, ճանաչողներին էլ բարև ձեզ։ Ուզում եմ ողջունեմ այն անձնակազմին, այն տղաներին, ովքեր այդ մեծ քայլը կատարեցին մեր հայ ազգի համար, մեր հայ ժողովրդի համար։ Ողջունում եմ նրանց այդ քայլը ուղղակի։ Եվ խոսքս ուղղում եմ ձեզ հայ ժողովուրդ, չհանձնվեք, չվախենաք, այդ տականքները պետք է ուղղակի հեռանան, ժամանակը արդեն եկել է։ Չգիտեմ, ես երևի քաղաքականությունից այդքան լավ չեմ հասկանում, կամ էլ ընդհանրապես չեմ հասկանում, դա չի էլ հետաքրքրում, ուղղակի մի բան գիտեմ, որ նրանք մեր ազգին պետք չեն, մեր ազգը ինքնիշխան պետք է լինի, առանց ինչ-որ ղեկավարների, քանի որ ով էլ գա, առաջինը մտածելու է ինքն իր մասին, Հայաստանը թալանելու մասին, իսկ այս հնարավորությունը տղաները, այդ տղաները տվեցին հայ ժողովրդին, որպեսզի ժողովուրդը ընտրի իր համար որն է կարևոր լինել, գերի դրանց ձեռքում թե ապրել ազատ և անկախ։ Երևի այսքանը, չգիտեմ, ավելացումներ չկան, ուղղակի չեմ էլ ուզում անձնավորեմ իրանց, քանի որ, ինչպես ասեց Արայիկ Խանդոյանը, պետք չէ այդ տականքներին անձնավորել, քանի որ նրանք այդքան դեռ չեն ապրել, անձնավորվեն անուններով, այո, և ուղղակի ասենք նրանց տականքներ, որ հայ ազգի առունը խմել են, խմել են բարից բուն իմաստով, ու ես սպասեմ, կհետևեմ YouTube-ով բոլոր այն վիդեոներին, որոնք կտեղադրվեն ձեր կողմից, և խնդրում եմ բոլոր հայ ազգին, մի մարդու նման, ուղղակի ասեք ոչ դրանց, որ հեռանա,